Fortuna'yı yatırım lehatvucan jamı duk di tumek molorakı himna kan thoğar kuma barevces. Yavaşpes yerko amaran ot ki havasarvel haman ki cana parneri dartselen anan sanelisk pandri arta dramasalat svele cirovut mov şaumyan haman ki şaruna kuma menaluşa duruyan kentronum kap luzumleri yevsogan ki nor vatank. Ani harutyunyan ne patmom irakanutyuna. Շահումյան համայնքում սողանքի հետևանքով երկու ամառանոց ամբողջովին գետնին է հավասարվել։ Եվս մեկ տուն փլուզման եզրին է։ Փլուզումը տեղի է ունեցել անձրևների և տանձուտ գետի վարարման հետևանքով։ Վնասվել են ոչ միայն տները, նաև ճանապարհները։ Համայնքի գլխավոր փողոցը բոլոր տեսակի մեքենաների համար դարձել է անանցանելի։ Ջուրը և տիղմը լցվել է Ռաֆիկ Բարսեղյանին պատկանող Պանրի արտադրամաս։ Համայնքի մի մասը գիշերվանից հոսանքազրկված է։ Արտադրամաս արդեն բացման եզրին էր, սա արդեն Kanma yedin. Hiç pati katar. Var ki vos dipol beni. Vos pati. Ama ki yeka var ki renk ne kalel. Vurkamaz payın kenel. Ama bohça kirita kınama. Դեպքի վայրում աշխատում են փրկարարներն ու ոստիկանները, առայժմ վնասի չափը հայտնի չէ, կատարվում են ուսումնասիրություններ եւ աշխատանքներ, որպիսի կանխվեն նոր փլուզումները, բայց եթե առատեղումներ գրանցվեն, աղետից խուսափել հնարավոր չի լինի։ Բնական աղետների դեմ անզոր է որևէ մեկը ինչ-որ մի բան կատարելու։ Ուղղակի բոլորս պետք է զգուշանենք, իմանանք, որ աղետների դեպքում ոնց պետք է վարվենք, օրինակ ընդ էկար, որը որ ճիշտ նորմերով չէր կառուցված, կամ ասենք ճանապարհը սարքվել էր, ճանապարհի անվտանգությունը պահպանելու համար խնամքեր պետ, որը ժամանակին չի խնավե, սելավատարները լցված է աղբով, որը խցանում առաջացրել, ջուրը իր հունը փոխել եւ քանդել է, նման բաներ։ Իսկ ընդհանուր առմամբ դե բնականաբար նման առատ տեղումների հետ հետևանքով առաջացած սելավաջրերը չեն կանգնի ոչ մի բանի առաջ եւ այն ինչ որ կառուցված էր քիչ էր։ Հիմա փորձում ենք ուսումնասիրենք, տեսնենք վտանգների աշճանը, բերված վնասների չափերը, իմանանք ինչ լուծումներ ենք տալի։ Բնականաբար արագ խնդիր լուծում պահանջող հարցերը արագ կկառուցվի, իսկ ինչը որ մնում է երկարատև կամ մեծ ծախսերի հետ կապված խնդիրը, համապատասխան ձևով մենք կներկայացնենք կառավարություն, կառավարությունը կորոշի։ Շահումյան համայնքի ղեկավարը նշեց, որ համայնքի բյուջեով ճանապարհների մի մասը կվերանորոգվեն, բայց խնդրի ամբողջական լուծման համար մեծ ներդրումներ են անհրաժեշտ։ Վերջը ես հույս ունեմ, որ լավ կլի հնարավորության սահմաններում մինիմալի կհասնենք համայնքային ճանապարհները, դաշտամիջյան ճանապարհները, բայց այն, որ ամառանոցային թաղամասը այդ շենքերի հարցը համայնքի վիճակի չի։ Ես դիմել եմ մարզպետարան, կառավարություն, աշխատում են, որ ինչ-որ բան աջակցեն, հանձնաժողով են ուղարկել, նամակ են գրել, քննարկման ենթակա է։ Հիմա իգվանից ես որևէ ենթադրություն չեմ կարող ունենալ, ակնկալիք ունեմ եւ կառավարությունը կօգնի, եւ համայնքը, եւ բնակչությունը։ Համայնքում մոտ 10 տուն փլուզման վտանգի տակ է, տներից ներքև մոտ 35 մետր երկարությամբ ճեղքի առաջացել։ Հաշվի առնելով վտանգը, փրկարարները հորդորում են հնարավորինս զգույշ լինել։ Ճաքը սենց գնեմո։ Եթե սենց թույլ թողանք, այս մի քանի տուն էստեղից է, երևի այնտեղ իջնեմ։ Սրանք փլվող տներ են 100%-ով։ Այս որ ճաքը պահելա, այս պոպոկի ծառներն են պահել։ Սա էլ տենում եք սողանքը, ներքևից է հուպ տվել հողը, ջուրն էլ դուս է գցում։ Այդ պետք է վերածվի, այս տոլբեն էլ պետք է փոխեն, որ նոր բերենք ստեղ, լիցքանենք, տենանք հլա ով ինչ հնարավորություն ունի օգնելու, լիցքանենք, որպեսզի փրկենք այս տներին։ Անի Հարությունյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Շահումյան։ Շարունակում ենք թողարկումը։ Խոշոր վթարն էր Լոռու մարզում, մեկը շտապօգնության մեքենայի մասնակցությամբ, դեպքի մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Հանգստյան օրերին խոշոր վթարներ են տեղի ունեցել Լոռու մարզում։ Հունիսի 25-ին ժամը 20:15-ի սահմաններում Լոռու մարզային փրկական վարչությունը հազանգ է ստացվել, որ Սպիտակ Վանաձոր ավտոճանապարհի 9-րդ կիլոմետրում տեղի ունեցել ավտովթար, դեպքի վայրը մեկնել մեկ մարտական հաշվարկ։ Պարզվել է, որ Մերսեդես և Վոլսվագեն մակնիշի ավտոմեքենաները բախվել են միմյանց, որի արդյունքում Մերսեդեսը դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և գլորվել ձորը։ Վթարի հետևանքով երկու մեքենաների վարորդները և Վոլսվագենի ուղևորը տեղափոխվել են Սպիտակի բժշկական կենտրոն։ Ընդունման պահին նրանց վիճակը գնահատվել է բավարար։
Հունիսի 26-ին ժամը 17-ի սահմաններում Վանաձորի Ստեփան Զորյան եւ Գարեգին Նժդեհ փողոցների հատման վայրում Opel Zafira մակնիշի ավտոմեքենան բախվել է շտապօգնության մեքենային։ Վթարի հետևանքով շտապօգնության մեքենան կողաշրջվել է։ Վերջինիս վարորդն ու բժիշկը մարմնական տարբեր վնասվածքներով տեղափոխվել են Վանաձորի բժշկական կենտրոն, որտեղ նրանց վիճակը գնահատվել է միջին ծանրության։ Դեպքի վայրում աշխատել են նաեւ Վանաձորի հրշեջ բրկարարների մեկ մարտական հաշ վարկ։ Վերջինս հոսանքազրկել են մեքենաները, դադարեցրել են վարելիքի արտահոսքը եւ կատարել ճանապարհի լեվացման աշխատանք։ Տաշիրում էլ փոքրիկների առջև իր դռներն է բացել խաղասրահ սրճարանը, այն առաջարկում է մի շարք ծառայություններ, որոնք մինչ օրս տաշիրցիները փնտրում էին իրենց համայնքից դուրս։ Բոլոր մանրամասները ռեպորտաժում։ Նոր մանկական խաղասրահ սրճարան Տաշիրում, Տաշիր գրուպը հերթական նախաձեռնությունն իրականացրեց Տաշիր քաղաքում։ Մանկական սրճարաններ, խաղահրապարակներ եւ երեխաների համար զբաղմունքի այլ վայրեր քաղաքում կարելի ասել չկան։ Երեխաներն իրենց ամառային հանգիստ անց են կացնում քաղաքի այգում, որտեղ բացակայում են ատրակցիոններ, խաղահրապարակներ եւ զվարճանքի այլ պարագաներ։ Ուստի Տաշիր գրուպի կողմից քաղաքում ստեղծվեց մանկական խաղասրահ սրճարան, որտեղ երեխաները կարող են զվարճանալ, խաղալ տարբեր խաղեր եւ, որ ամենակարևորն է, վայելել իրենց մանկությունը։ Հուսով ենք Տաշիրցի երեխաներին շատ դուր կգա, հուսով ենք նաև, որ Արաքից շրջաններից նույնպես հյուրեր կընդունենք, բալիկներ կընդունենք եւ իրենց համար սա սիրելի ժամանցի վայր կդառնա, որովհետեւ ոչինչ չենք խնայել, որպեսզի ստանանք լավ կենտրոն, որպեսզի մանուկները այստեղ իրենց ավելի հարմարավետ զգան, հուսով ենք մեր մոտ ստացվել է։ Մինչ խաղասրահի բացվելը երեխաները ատրակցիոններ նստելու համար մեկնում էին կամ Մարս կենտրոն, կամ էլ Մայրաքաղաք, իսկ հիմա հարկավոր չէ լքել քաղաքը։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Արշակյանը նշեց, որ նմանատիպ վայրի ստեղծման կարիք քաղաքում կար, բացի այն, որ սրահը կծառայի երեխաների համար, քաղաքում նաև ստեղծվեց նոր աշխատատեղեր, ավելեց Արշակյանը։ Կարիքը իհարկե կար, քանի որ մենք քաղաքում նմանատիպ բան չունենք, այսինքն ոչ թե մենակ մանկական սրճարանը, նաև խաղասրահ է։ Նաև ասեմ, որ բացի խաղասրահից այստեղ կան նաև զարգացման որոշակի ուղղություններ, պլաստինով ծեփման սրահ կա, նկարչական սրահներ կա, որը երեխաների զարգացմանն է ուղղված։ Ուրեմն չկա երևակայի մի բան, որը ծնողի համար մի ավելի լավ բան, քան թե իր երեխային երջանիկ տեսնելն է, որը եւ այսօր ստացվում է այս սրահի օգնությամբ։ Երեխայի մոտ հոգևոր, մտավոր եւ զգացմունքային զարգացման ամենակարևոր ձևը խաղն է, նշեց Աղասի Հովանեսյանը։ Վերջինս կարևորելով նմանատիպ վայրերի ստեղծումը, հավելեց, որ այն կծառայի երեխաների զարգացմանը եւ հանգստի կազմակերպելուն։ Ես կարծում եմ, որ այս կենտրոնի բացումը Տաշիրում մոտակա մի քաներիների ընթացքում արդեն իր արդյունքը ցույց կտա, եւ այսօրվա երեխաները, ովքեր հաճախ են կենտրոն եւ խաղան այդ ինտելեկտուալ խաղերը, դպրոցում ավելի բարձր մակարդակ կունենան, ավելի ունակ կլինեն հարցեր լուծելու, եւ այդ առումով կարծում եմ, որ այս կենտրոնի բացումը շատ կարեւոր է, պետք է այս կենտրոնի բացումը։ Կենտրոնի բացման լուրը ուրախացրել էր ոչ միայն երեխաներին, այլ նաեւ նրանց ծնողներին։ Վերջինս նշեցին, որ խաղասրահի բացման անհրաժեշտություն կար քաղաքում, ինչը լուծեց երեխաների ժամանցի խնդիրը։ Իհարկե կարիքը շատ մեծ էր, երեխաները մեծանում են նամանավան գյուղի պայմաններում, ոչ մի հետաքրքիր տեղ չկա երեխաներին զբաղվելու, շատ ուրախ ենք նմանատիպ միջոցառումների համար։ Երեխաների համար շատ լավ է։ Դե հաճախակի կայցել եք էլ երեխաների հետ։ Ես հաճախակի կգամ այստեղ։ Մարդիկ մի քիչ կզբաղվեն, երեխաները գոնե գնալու տեղ ունենան, թե չէ շատ վատ է երեխաների վիճակը քաղաքում, որտեղ գնում հասնում են Մարս կենտրոն կամ քաղաք, Մայրաքաղաք, որ գոնե մի բանով զբաղվեն, կարուսել, կենտանաբանական այգի։ Իսկ հիմա այստեղ ծում ավելի լավ կսովորեն, որտեղ գիտեն, որ լավ գնահատականներ կստանան, կբերեն այստեղ։ Ես շուտ կգամ, ինչեր ուղղացին։ Խաղասրահի երկրորդ հատվածի բացումը նախատեսվում է օգոստոս ամսին, որն իր մեջ կներառի մուլտսրահներ, ինչպես նաև ցածր տարիքային խմբի երեխաների զարգացման եւ զվարճանքի կենտրոն։ Փաշմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Տաշիր։ Այժմ կարճատև դադար, որից հետո Էռնե Անտոնյանը կներկայացնի սպասվող եղանակի մասին տեղեկություններ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարիք ցտեսություն։
Բարև ձեզ, Եղանակիտեսության աջակիցն է Լյուքս Էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Այժմ Եղանակի մասին։ Վաղը հանրապետության որոշ շրջաններում ժամանակար ժամանակ սպասվում է կարճատև անձրև։ Քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 28 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 15 ցերեկ մինչև 25 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 19 ցերեկ մինչև 28 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 14 ցերեկ մինչև 23 աստիճան տաքություն։ Հանվանում գիշերը սպասվում է 14 ցերեկ մինչև 25 աստիճան տաքություն։ Մարզ կենտրոնում գիշերը սպասվում է 17 ցերեկ մինչև 25 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կանխատեսվում է 23 ցերեկ մինչև 35 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները անցանելի են։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից տեղեկություն է ստացվել, որ քարաթափման հետևանքով ժամանակավորապես փակվել է Վերին Լարսի անցակետը։ Նախնական տվյալներով անցակետը փակ կլինի մոտ 1 շաբաթ։ Թերեք գետի մակարդակի բարձրացման հետևանքով առաջացել է ջրածածկման վտանգ։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից, ժպտացեք հաճախ, ցտեսություն։